Ողջույն բոլորին, այսօր նորից ես ձեզ ցուցադրում եմ իմ հերթական դատարկ տարաները, կամ ինչպես ես եմ սիրում կնքել իմ հեղինակային անվանումը, քոքը տված պրոդուկտներ։ Եթե առաջին անգամ եք գտնես սարերքում, ես Սասնուհի Պասկևիչյան եմ եւ պատրաստում եմ զանազան տեսանյութեր, այն ամենի ինչը կապված է գեղեցկության ապրելակերպի եւ առհասարակ մոտիվացիայի, դիսցիպլինայի եւ հետաքրքիր նյութերի մասին։ Այնպես որ հրավիրում եմ բաժանորդագրվելու եւ ինչու՞ չէ, նաեւ կարող եք զանգակի կոճակներ սեղմեք, որպեսզի միշտ եղեկացված լինեք իմ բոլոր տեսանյութերի մասին։ Բլոգերի միջոցով կարողանում եք մոտավոր պատկերացում կազմել, թե ինչ եմ ես ամենաշատը հավանել եւ ցենց միչե վերջ օգտագործել եւ բնականաբար վերջում հայտնում եմ իմ բլից կարծիքը։ Ուզում եմ շեշտել, որ այս հոլովակի ֆորմատը ինչ որ review video չի, ուղղակի ցենց շատ կարճա, մի 10 վայրկյանում փորձում եմ բացատրել եւ մի փոքր ինֆորմացիա տրամադրել պրոդուկտների մասին, որպեսզի ուղղակի ընդհանուր ցենց կարծիք կազմեք դուք եւ միգուցե դուք էլ ցանկանաք հետագայում այդ նույն պրոդուկտից գնել կամ չգնել։ Ինչ խոսք շատ եմ երկարացնում եւ արդեն անցնենք զվարճանքին։ Գնացինք։ Առաջին պրոդուկտը, որ ես հենց նոր ճիշտ վերջացրեցի շպարս անելուց, իմ ամփոխարինելի թափանցիկ դիմափոշին է Huda Beauty-ից, որը կոչվում է Easy Bake Loose Baking and Setting Powder, երանգը pound cake։ Oh my god, ինձ թվում է ես սա արդեն 2 տարի օգտագործում եմ ու նոր ինքը վերջացավ։ Հիմնականում օգտագործում եմ հենց baking-ի համար, հարթեցնում եմ, ֆիքսում եմ եւ այնպես է անում, որ ձեր տոնային կրեմը բացարձակապես չտեղաշարժվի։ Ամենալավ դիմափոշիներից մեկն է հենց baking-ի համար եւ ես ասեմ, որ նորից իրեն կգնեմ, ինքը արժի ամեն կոպեկ։ Instagram-ում հայտնել եմ Aussie Abrankanishi SOS 3 minute miracle drip deep treatment mask-ը։ Oh my god, նախ սրա բույրը այն որ fantastic, ցենց երանելի բույր ուներ, ոնց որ ինչ-որ տրոպիկական կղզում ես լինեի եւ մարդը անում է այն ինչ որ ասում է 3 րոպեում, շատ խորապես ինտենսիվորեն խոնավեցնում է մազերը, գիտեք ես խելագարվում եմ այն ինչ-որ կապած է մազերի խնամքի հետ, hello hackmaster, ինչպես ասում են Instagram-ում։ Սա նվեր է ստացել British Goods shop edge-ից Instagram-ում եւ կարծում եմ 4 ամիս ես սա օգտագործեցի, նաեւ օգտագործեցի DIY դիմակների մեջ, գիտեք ես դրա մեծ ֆանատն եմ DIY դիմակների։ Իվակի բելզի օճառը, որը մորոկյան օճառ է, սրա մասին կարծեմ էլի եմ խոսել, այո, խոսել եմ իմ տեսանյութերից մեկում, եթե ուզում եք շատ սենց խորը մաքրեք ձեր մարմինը, սենց խորապես ինքը պիլինգ եւ մաքրում կատարեք, կարող եք օգտագործել մարոկյան օճառը։ Սա ես ձեռք եմ բերել Shape Mode-ի խանութից, սպիվակ ապրանքանիշն է, հենց այդպես էլ կոչվում է սպիվակ, իր անվանումը բելզի դելյավսեղ տիպով կոժի եւ իմիջառած կարող եք նաեւ սա օգտագործել գլխամաշկին մերսելու համար եւ շատ արագ կերպով նաեւ կարգավորում է յուղարտադրությունը, անպայման փորձեք, իսկ բույրը միշտ ընտրում եմ հատապտղայինը, յագդնին, շատ անուշ բույր ունի ու շատ մաչելի է եւ կարեւորը նոն տոքսիկ է։ Էրմիտաժից ստացել էի նվեր Green Mama ապրանքանիշից եւ շատ երկար ժամանակ օգտագործեցի իրենց բալզամ կոնդիցիոները ու իմիջառած շատ տպավորված էի։ Բավականին մաչելի էր, կարծեմ 2000-2300 դրամ էր, կարող եք փորձել եւ տարողությունն էլ բավականին շատ է։ Իմ ամենասիրելի Escada ապրանքանիշի Sexy Graffiti բույրը մի գաղտնիք բացահայտեմ, ես այս օծանելիքը միշտ գնում եմ online կամ Amazon կամ eBay կայքից ու գիտեմ, որ շատերի մոտ հարց կարող է առաջանալ, ինչպես ես կարողանում գտնել հենց օրիգինալ օծանելիքներ։ Ես կարող եմ իհարկե հուսով եմ ինչ-որ ապագա տեսանյութ պատրաստեմ եւ խոսեմ, իհարկե միշտ գլոբինգի միջոցով կազմ ու պատրաստ ինձ հասնում է իմոտ իմ բոլոր պարագաները, բայց հատկապես դուխիները կարող եք հանգիստ պատվիրել եւ ուղղակի միշտ պետք է ուշադրություն դարձնեք, որ վաճառողը տվյալ այդ կայքի ունենա բարձր ռեյտինգներ եւ եթե նույնիսկ կան մեկնաբանություններ, review-ներ, հա, այսինքն եթե ուրիշ մարդիկ են գնել այդ նույն product-ը, ուշադրություն դարձեք, որ առնվազն գոնե 5-ից 10 հոգի դրական կարծիք թողածինի։ Եթե նկատեք, որ օրինակ այդքան ցածր են ռեյտինգները կամ մի քանի հոգի գրել ասել են, որ չէ, օրիգինալը չէր, ես գնացի, ունեցել եմ օրիգինալը, խուսափեք, մի անգամից ըն որ sense փագեք X-ի կարեք ու անցեք ինչ-որ ուրիշ վաճառողի, ով ունի բարձր ռեյտինգներ։ Ես թութութու դեմս փայտադրած երբեք խնդիր չեմ ունեցել, միշտ կարողացել եմ ձեռք բերեմ օրիգինալը, կստացի հենց
Էլի եմ պատվիրել, արդեն հասել է, I love this perfume, իմ այցեքարտային բույրն է, 2013 թվականից այն օգտագործում եմ, այդքան երկար, էլ չեմ խոսում ինչքան ու ինչքան ու ինչքան կոմպլիմենտներ եմ ստանում, երբ ես սա օգտագործում եմ, oh my god. Չի հնանում, շատ սիրուն է ինքը պատտավորումը, such an aesthetic. Ավենի իմ սիրելի, գիտեք, շատ եմ սիրում այս թերմալ ջրերը, օգտագործում եմ շատ տարբեր նպատակներով, սիրում եմ make-up-ը սմակրելու, մաշկի խնամքի սփուլը այսպես ասած ավարտելով, օգտագործում եմ մարզասրահում, երբ շատ եմ կարմիրում, hiking-ի ժամանակ ամառները սիրում եմ hiking անել, շատ տարբեր ֆունկցիաներ ունի թերմալ ջրը, կարող եմ իհարկե ապագայում առանձին տեսանյութ նկարեմ եւ պատմեմ իր առավելությունների մասին, ում համար է պետք եւ ում համար պետք չէ։ Այս շամպունը L'Oréal-ից ստացել էի նվեր իմ սիրելի բիզետ բյութի սրահից անցյալ տարի հենց հունվար ամսով 2021 թվականին, բավականին հետաքրքիր ինքը բաղադրություն ուներ, իր մեջ պարունակում է aloe-ն, UV filter, այսինքն պաշտպանում է նաև մազերը ազիկալ հա ռադիկալներից, ազատ ռադիկալներից, ինչ եմ խոսում ես, եւ նաև իր մեջ պարունակում է վիտամին E եւ ամեն անգամ օգտագործելուց իմ մազերը մի քանի անգամ ավելի փափուկ էին, նույնիսկ եղել են դեպքեր, երբ բալզամի կարիք չեմ ունեցել, հենց միայն շամպունով լվացել եմ իմ մազերը շատ փափուկ են եղել, այնպես որ կարող եք փորձել, գնից տեղյակ չեմ, որովհետեւ նվեր էր։ Էլի թերմալ ջուր, ես ամառները ամռան ժամանակ սիրում եմ մի քիչ ավելի մեծ տարողությամբ թերմալ ջուր ձեռք բերել, որովհետև բնականաբար շոքին շատ ավելի շատ եմ ցողում իմ մաշկին։ Ես իհարկե ավելի շատ հավանում եմ հենց Լարոշ-Պոսեի թերմալ ջուրը, մի փոքր ավելի եմ հավանում, քանի որ իմ մաշկը յուղոտ է եւ այն հենց նախատեսված է յուղոտ մաշկի համար։ Գերմանական non-toxic vegan ապրանքանիշից Alkman լավանդայի բույրով ծավալ հաղորդող շամպույնը, oh my god, այնքան էի սա հավանել, ես նենց կմահաճ եմ շամպույնների հարցում, բայց սա ուղղակի ֆանտաստիկ շատ էի հավանել, չեմ չափազանցնում, երբ որ ես լվանում եմ իմ մազերը այս շամպունով, մոտավորապես 3-4 օր իմ գլխարմատը սենց լավ ծավալ ունա, նույնիսկ կարիք չունեի ինչ-որ ստայլ անելու, կամ որևէ 4 շամպուն կամ ինչ-որ միջոց ցողելու, so եթե դուք ունեք օրինակ խնդիր, հա, ծավալ եք ուզում հաղորդել ձեր մազերին, սա կարող եք փորձել, եւ ամենակարևորը, որ բացառապես վեգան է եւ non-toxic է, ես ուշադրություն եմ դարձրել, եթե ձեր համար դա իհարկե կրիտերիա է, որտեղ ոչ բոլորի համար է դա կրիտերիա, գնից տեղյակ չեմ, sorry, նվեր է, բայց ինձ թվում է հարմար գին կլի, ու շատ երկար օգտագործեցի, կարծում եմ 3 թե 4 ամիս այն օգտագործեցի։ Իմ ամենասիրելի Armani ապրանքանիշի Sunday Geo-ա օծանելիքը, որը չգիտեմ սրա մասին, չգիտեմ էլ խոսել եմ թե ոչ, բայց իմ ամենասիրելի օծանելիքներից է, որովհետև նախ ինձ այս բույրը կամ բույրեր, որոնք օրինակ ձեզ երջանկացնում են, օրինակ ինձ համար սա այդ բույրն է եւ իր անվանը նույնիսկ համապատասխան է սան, այսինքն արև, ես սենց իրեն ասոցացնում եմ ինչ-որ ամառ, երեկոներ, կոկտեյլներ, ինչ-որ սենց ռոմանտիկ հանդիպումներ, ռոմանտիկ պիկնիկային, ու հիմա չեմ կարող ասել ինչ նոտաներից է պատրաստված, միգուցե ապակա տեսանյութում խոսեմ, բայց անպայման եթե տեսնեք խանութում, ուղղակի սենց փորձեք ձեր դաստակին, իմ կարծիքով գրեթե բոլորը կհավանեն այս բույրը, իհարկե մի քիչ ժամանակ է պետք, ինքը բացվում է ընթացքում, բայց ես սա օրինակ նույնիսկ պատրաստ եմ մի քանի սրվակ գնելու, որովհետև եթե չեմ սխալվում, Armani-ն էլ չի արտադրում, բայց իհարկե կան դեռ խանութներ, որ վաճառում են, ես միշտ իմ բոլոր օրիգինալ օծանելիքները գնում եմ Julia խանութից, գովաս չի, բարեկամության վրա, բարեկամ, չէ, Բաղրամյան փողոցի վրա, իրենց մոտ ամեն ինչ օրիգինալ է, թե կոսմետիկան, թե օծանելիքները, եւ բավականին հարմար գներով են վաճառում. My all-time favorite. Love it. Սա կարծում եմ նվեր էի ստացել Branded Cosmetics Armenia Edge-ից Instagram-ի, չեմ հիշում ինչ առիթ էր, ուղղակի Աննան admin-ը ինձ նվիրել էր, Living Proof ապրանքանիշի Full Dry Volume Blast, Instant Lasting Volume and Texture, 10 անգամ արագ դա ասեք, մի խոսքով սա ոչ 4 շամպուն է, ոչ էլ մազի լաք է, այսինքն ձեր մազերին տեքստուրա է հավաքում եւ միևնույն ժամանակ շատ ցենց ուժեղ փուֆի ծավալ է հաղորդում, եթե դիտել եք իմ tutorial-ը, որ ցույց եմ տալի թե ինչպես եմ նմանատիպ սանրվածք ստանում, գոֆրեսարքով հենց իմ արմատին ցողում եմ այս նյութը, ու ինքը մի անգամից ցենց շատ խոշոր ծավալ է հաղորդում եւ միանշանակ ես ամեն կոպեկ ծախսեմ իր վրա, մոտավորապես $40 է, հա, էժան չի, բան չունեմ ասելու, բայց
հաշվի առնելով, որ 2.5 տարի իրեն օգտագործեցի, I think it's a win. Վիտամին D3. Շատ չեմ ծավալվի, թե վիտամին D3-ն ինչ է, որովհետև չեմ ուզում ինչ-որ վերածվի սա բժշկական բլոգի իդեպ։ Մենք ունենք հայալեզու բժշկական տեսալիք, Dr. Sonan, եւ Sonan ունի առանձին մի տեսանյութ, ինչը կապված է վիտամին D-ի հետ։ Ես այդ վիդեոյի հղումը բնականաբար կտեղադրեմ info box-ում, նկարագրության դաշտում կարող եք ծանոթանալ։ Ես ժամանակ առ ժամանակ ընդունում եմ կուրս վիտամին D3-ի, հիմա էլ եմ ընդունում եւ միշտ պատվիրում եմ iHerb կայքից, իհարկե, եւ հասնում է ինձ Հայաստան միջև 10 աշխատանքային օրվա ընթացքում, գլոբիկ ծառայության միջոցով շատ գոհ եմ։ Ես մի անգամից կտրուկ փոփոխություն նկատեցի, երբ սկսեցի վիտամին D ընդունել, որովհետև մինչ այդ կարևոր չէր, եթե ես նույնիսկ 10 ժամ քնեի գիշերը, ես առավոտ արթնանում էի ու ժամերով ուղակի ինձ թուլացած էի, իսկ վիտամին D-ի շնորհիվ մի անգամից ինձ մոտ դա կարգավորվեց։ Good medicine-ը ապրանքանիշի իմ ամենասիրելի starry eyes աչքերի շուրջ խնամքի համար նախատեսված կրեմը, եթե ասիային եք հետևում BBA Organic-ին, արդեն դուք քաջ տեղակ եք, թե մենք ինչքան ենք պաշտում այս կրեմը։ Իհարկե ես ասիայի միջոցով եմ իմացել, որ ասիան են, որ oh my god, like the god of clean organic skincare in cosmetics, եւ ես այն ինչ որ ես եմ կարծում, որ հետաքրքիր product է եւ կարող է լավ լինել, ես փորձարկում եմ եւ ինչ ասեմ, երեխեք, 1.5 տարի է օգտագործում եմ եւ իմ կյանքը չեմ պատկերացնում առանց իրա, այդ աստիճանի commitment-ը։ Իր մեջ նաեւ պարունակում է coenzyme 10, Q10 եւ շատ այլ սուպեր բաղադրիչներ, որոնք օգնում են աչքերի շուրջ, հա, հատվածը մնա խոնավ, հարթ, նվազեցնում են սև շրջանակները եւ ես ինչ սկսեցի սա օգտագործել, ոչ օգտագործելը նկատել եմ, որ արդեն մի փոքր շատ չնչին, իհարկե, ասենց պուճուրիկ մաշին գեք էին նկատել կծիրների մաշկի շուրջ, բայց հենց սկսեցի սա ստաբիլ օգտագործել, նկատեցի, որ անմիջապես իրենք վերացան, իհարկե, միայն աչքերի շուրջ խնամքի միջոցով կրեմով չեք վերացնի դա։ Ես նաև օգտագործում եմ շիճուկներ, քնում եմ եւ շատ այլ պարագաներ, ասենց spiritual wellness-ի, հա, բարեկեցության համար, բայց դա դրի վարանցին թեմա է, մի խոսքով ինքը $60 է, իհարկե ասիայի կոդով, եթե օգտվեք իր պրոմոկոդից, BBA կարծեմ 20, կնշեմ նկարագության դաշտում, կստանաք 20% զեղչ, եւ ես այս տարան, այս տարողությամբ, հա, պրոդուկտը օգտագործել եմ 6 ամիս, so, նայք, ներդրում արեք ձեր մաշկի մեջ, հետո դուք ձեզ շնորհակալություն եք հայտնելու։ Մի դարձեք իմ ընկերուների պես, որ 30 տարեկան են դարձել ու ինձ զանգում, գոռում, լացում են, ասում են ամբողջ աչքի շուրջ խնամք, բանա, կնճիռներ են հավաքվել, ոմայք բիչ, որովհետև չես խնամել քեզ, խնամեք, երեխեք, խնամեք, take care of yourself, okay? Դե գիտեք, ինչքան շատ եմ պաշտում դնատուր ապրանքանիշը, ես շատ հպարտությամբ նաև համագործակցում եմ իրենց հետ եւ ցենց ամբողջությամբ քոքը տվել եմ իրենց մորի սերիայի սնուցող դեմքի կրեմին, որը օգտագործում ցերեկները եւ երեկոները, բայց ուզում եմ ուղղակի խոսեմ բույրից, իր մեջ նաև պարունակում է մեղրամոմ։ Առաջ միշտ խուսափում էի մեղրամոմից, ասում էի, օ, ինձ պետք չի մաշկ առանձնել յուղոտը, բայց այնպիսի կատարյալ բանաձևով է այն պատրաստված, որ մի անգամից հալվում է մաշկի մեջ եւ մաշկը ոչ թողնում է յուղոտ, ոչ sense greasy, հա, չէ՞ որ լինում է greasy skin, եւ դուք ուղղակի ձեզ զգում եք շատ սնուցված եք զգում հոգով, նույնիսկ չեմ կարող բացատրել։ Իսկ բույրը աննկարագրելի անուշ է, որովհետև հենց մորյու, հա, մզվածքից է պատրաստված։ Ես էլի եմ օգտագործում իմ ապագա տեսանյութերում, կտեսնեք կակրաս պատրաստում եմ տեսանյութ պատրաստել էլի բնատուրի մասին, it's incredible, շատ եմ հավանում, ասում են 2 times way up, ու ամենակարևորը, որ մաչելի է։ Art Deco ապրանքանիշի concealer-ը, որը ջրակայուն է, սա շատ երկար երեխեք օգտագործեցի, եթե չեմ սխալվում, մոտ երևի 3.5 տարի օգտագործեցի, 3 թե 4 նույնիսկ, որովհետև շատ ինքը ուրեմն հետաքրքիր էր, խիտ է իր բանաձևը, բայց շատ թեթև էր մաշկինը, այս այնքան խիտ էր, որ նույնիսկ կարող էի տոնայինի փոխարեն իրեն օգտագործում էի, շատ օրեր են եղել, ափսոս տեսանյութեր չեմ պատրաստել ցուցադրելով այս concealer-ը, ասենց մի քանի կետ անում էի մաշկին, սպունգով ֆիքսում էի մի փոքր դիմափոշով եւ ոնց որ թե օրինակ տոնային կրեմ կսացնեի, ու իսկապես այն ջրակայուն էր, եղել են դեպքեր, երբ լողավազանում եմ եղել կամ օրինակ ասենք լոգանք եմ ընդունել, դեմքս չեմ լվացել եւ զգացել եմ նույնիսկ այդ գոլորշուց չի փչացել։
Մի քիչ թանկ էր ինքը 7000 դրամ, բայց նորից, ինչպես ասացի քիչ առաջ, մոտ 3 տարի այն օգտագործեցի, իհարկե ես ժամկետի մեջ ու պատրաստվում եմ նորից գնեմ։ Լուել խանութից էի սա գնել։ Եվ վերջին դատարկ պարագան, որի մասին շատ-շատ էի խոսել Instagram-ում, սա Greenway ապրանքանիշի դեզոդորանտն էր, որը toxic free էր, առանց ալյումինիումի, առանց որևէ վնասակար նյութերի, եւ ես ուղղակի տպավորված էի, որովհետեւ շատ քիչ է հանդիպում, երբ ես գնում եմ լրիվ բացառապես օրգանական եւ non-toxic դեզոդորանտ եւ խայտարակ չեմ լինում, որովհետեւ օրվա ընթացքում նորից բուրում եմ, այսպես ասած, սա միակն է, որը որ 24 ժամ մոտ ինքը չի թողնում, որ քրտնեք եւ հոտ կա եւ միևնույն ժամանակ չի վնասում այդ հատվածը, հա, թևատակերի, դրա մասին կարող ենք առանձին խոսել, վստահ եմ շատերը գիտեք, թե որքան վնասակար է ալյումինում։ Ալյումինումը թևատակերի համար Charme ապրանքանիշն է, կոչվում է Dio Spray Aloe and Citrus, վստահ եմ ձեր ծանոթ ձեր շրջապատում կան մարդիկ, ովքեր Greenway-ում աշխատում են, ես իհարկե կնշեմ իմ ծանոթին, լավ ծանոթին գանեի, նկարակցության դաշտում իր համարն էլ կթողնեմ, կարող եք իր հետ կապվել, ընդհանրապես Greenway-ը շատ եմ հավանում, շատ տարբեր պրոդուկտներ եմ ես պատվիրում իրենցից եւ մեծ սիրով օգտվում եմ, մեծ սիրով։ Այդ դեզոդորանտը ընդամենը 3000 դրամ է ընդամենը եւ մոտավորապես 2 ամիս կօգտագործեք։ Հուսով եմ միչեւ մոտավոր պատկերացում կազմեցիք, թե ինչն եմ ամենաշատը սիրում, ինչ եմ սենց օգտագործել։ Ես միշտ աշխատում եմ ժամանակ առ ժամանակ ցույց տալ իմ դատարկ տարաները, որպեսզի դուք ինքներդ էլ տեսնեք, թե մենք բլոգերներս ինչ ենք սիրել։ Իհարկե ես ամեն ինչ էլ օգտագործում եմ, անկախ նրանից նվեր է, համագործակցության շրջանակներում ուղակի պրոդուկտ է, ես եմ գնում, եւ եթե չեմ օգտագործում, պարտադիր միշտ նվիրում եմ այն մարդու, որ գիտեմ, որ ինքը հաստատ կօգտագործի, because ես չեմ սիրում պրոդուկտը ուղակի հենց նենց, այսպես ասած, թողնել, հա, շատ կարևոր է, որ մենք կարողանանք սպառել, հա, այդ պրոդուկտները, ամեն պրոդուկտը արժանի իր հաճախորդն ունի։ Եթե ձեզ հետաքրքիր է, խնդրում եմ սեղմել լայք կոճակը, որովհետև դուք ինձ այդպես սատարած կլինեք, որ ավելի շատ մարդ տեսնի այս հոլովակը։ Թողնեք մեկնաբանություն, եթե որևէ հարց ունեք կամ ինչ-որ պրոդուկտների մասին կամ ինչ-որ մի բան կա, որը օրինակ ձեզ դուր եկավ եւ հետաքրքրեց, եւ ամենակարևորը, անպայման կարդացեք նկարագրության դաշտը, որովհետև այս բոլոր պրոդուկտների հղումները կարող եք գտնել, որպեսզի դուք էլ կարողանաք ձեռք բերել։ Ձեր հետերսասնի պաստկի Վիչյանը, ես ձեզ մաղթում եմ հիանալի օր, հոյակապ կյանք, հոյակապ շաբաթ, եւ միշտ հիշեք, որ միշտ գրիչը ձեր ձեռքերում է, դուք եք ձեր կյանքը կառավարում։ Մնացեք առողջ, գեղեցիկ, եւ արդեն կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Love you. Մուա։ Ու չմոռանաք այս բոլորը նաեւ վերամշակել, օքեյ։ Շուրջ տա, հոգտանենք մեր շրջակա միջավայրի մասին։